Սովորաբար ես վերջի 2-3 տասնամյակներում դատական գործերում հաճախ օգտագործում են ԴՆԹ-ն որպես ապացույց այս կամ այն մարդու օգտին կամ ի վնաս մարդուն։ Ցավոք Հայաստանում այդ ծառայությունը չի կա, կարծում եմ, որ դա մեծ բաց թողում է, մեծ բաց է։ Ուղղակի այդ սարքարումները այնքան թանկարժեք են, այնքան թանկ են, որ շատ դժվար է դրանց ձեռք բերել, ասենք առանձին մասնավոր լաբորատորիային, և դժվար է նույնիսկ ինստիտուտների համար, ես ինքս աշխատում եմ գիտահետազոտական ինստիտուտում, և մենք չունենք ոչ մի հնարավորություն ձեռք բերել այն հիմնական սարքարումները, որի միջոցով կարելի է կատարել նույնիսկ բազային գիտական աշխատանքներ։ Պետք է ունենանք հնարավորություն, որպես այդ ծառայությունը աշխատի ոչ միայն պետական հիմնարկներում, այլ նաև լինի անկախ, ինչ որ լաբորատորիաներում, անկախ ծառայություն, որին վստահում են ոչ միայն պետությունը, այլ նաև մարդիկ, սովորական մարդիկ, միջազգային կազմակերպությունները, որպեսզի դա ծառայի ապացույց, այսինքն 2-3 անգամ ստուգված, վերստուգված ապացույց։ Դրսում դուք բոլորդ էլ երևի և թերթերից, և հերոստատեսությունն է դրա մասին խոսում, և ինտերնետը շատ-շատ է դրա մասին խոսում, որ վերանայվում են գործեր, նույնիսկ ցմահ դատապարտվածների վերաբերյալ, և ԴՆԹ-ի միջոցով այսօր դա շատ հեշտ է, պարզվում է, որ այդ մարդը անմեղ է, և 20-30 տարի հետո այդ մարդը արդեն արդարացվում է, ստանում է ազատություն, և կարծես թե այսօր մենք պետք է խուսափենք այդ աներից, բայց այդ սխալներից, բայց ցավոք դեռ տեղի են ունենում ոչ միայն Հայաստանում, երևի ոչ միայն Հայաստանի նման պետություններում, այլ նաև շատ-շատ ավելի զարգացած պետություններում։ Երևի սխալ անխուսափելի է դատական գործում, դատավարության մեջ, բայց մենք պետք է ձգտենք, որպեսզի նվազեցնենք այդ սխալների թիվը, չգիտեմ, աստիճանը։ Արտասահմանում այսօր այս աշխատանքները այնքան են, ուրեմն, տարածվել, այնքան են դառել մատչելի, որ նույնիսկ Անգլիայում սրանից մոտ 1 ամիս առաջ եղավ, ուրեմն, տեղեկություն նրա մասին, որ այդ ծառայությունը մատուցում է հենց տանը։ Տանը վերցնում են ԴՆԹ-ի նմուշները, և այդ նմուշների տիպավորման արդյունքում արդեն կարող են բացատրել մարդկանց, թե ինչպիսի ծագում նրանք կարողա ունենան, կամ ասենք ինչ-որ, եթե այստեղ տարբեր հարցեր կա հայրության հետ կապված, ծնողների հետ, չգիտեմ, տարբեր ասենք ազգակցական կապերի հետ կապված հարցեր կան, այդ հարցերը արդեն շատ հեշտ լուծում են ԴՆԹ-ի միջոցով։ Մատնահետքերի նման բան է, և նույնիսկ այդ fingerprint, այսինքն մատնահետքերը օգտագործվում են նաև գենետիկայում, այսինքն մոլեկուլային գենետիկայում, ինչպես մատնահետքերով սրանից, ու չգիտեմ, մի քանի տասնյակ տարի առաջ, և նույնիսկ 100 տարի առաջ, ուրեմն հայտնաբերում են, ապացուցում են կամ հերքում են այս կամ այն մարդու մեղքը, այսօր նույնը կատարվում է արդեն ավելի կատարելագործված գործիքի միջոցով, որը ԴՆԹ-ի մատնահետքերն են, չակերտներով իհարկե։ Եվ մենք պետք է ուղղակի հետ չմնանք միջազգային, այսպես ասած, մակարդակից, և Հայաստանը ունի հնարավորություն, ամենակարևորը մենք ունենք կադրեր, կադրեր, որոնք որ արդեն արտասահմանում աշխատել են, ձեռք են բերել համապատասխան գիտելիքներ, հմտություններ, մենք պետք է ուղղակի կերաղենք այստեղ։